Թունիսում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 18-րդ գագաթնաժողովին վարչապետ Նիկոլ Փաշինյանին դիմավորել են Թունիսի նախագահ Կայիս Սայիդը և ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գլխավոր քարտուղար Լուիս Մուշիկի Վաբոն։ Գագաթնաժողովին իրենց մասնակցությունն են ապահովել նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Կանադայի վարչապետ Ջասթին Տրյուդոն և կազմակերպության անդամ մի քանի տասնյակ այլ պետությունների առաջնորդներ։ Վարչապետ Փաշինյանն իր ելույթում գոհունակություն է հայտնել մտերմիկ և գնահատված միջավայրում գտնվելու կապակցությամբ և շնորհակալություն հայտնել նախագահ Սայիդին և Թունիսի ժողովրդին կարևոր հանդիպումը կազմակերպելու ու ջերմ հյուրընկալություն ցուցաբերելու համար։ Երևանում անցկացված ֆրանկոֆոնիայի վերջին գագաթնաժողովից 4 տարի է անցել։ Ընթացիկ նախագահության բացառիկ երկար մի ժամանակաշրջան, որը սակայն Հայաստանի Հանրապետություն իրականացրել է պատվով անվերապահորեն կյանքի կոչելով ստանձնած բոլոր պարտավորությունները։ Վարչապետն իր ելույթում նշել է, որ վերջին տարիների ընթացքում աշխարհը ենթարկվել է մեծ ցնցումների. COVID-19 սարսափելի համավարակը, կլիմայական արտակարգ դրությունը, պատերազմների վերսկսումն ու դրանց հետևանքները համաշխարհային պարենային և էներգետիկ մատակարարումների վրա իրենց խոր հետքն են թողել միջազգային նոր միջավայրի ձևավորման գործում և ընդգծել, որ այս մարտահրավերների պայմաններում պետք է շարունակել խթանել երկրների միջև ուժեղացված գործակցությունը, ընդգծելով համերաշխության սկզբունքը։ Առարեսվելով ատելության խոսքի և անհանդուրժողականության ակտիվացմանը, վարչապետը նկատել է. Ադրբեջանի ոչնչով չարդարացված և չհրահրված ագրեսիան հանգեցրել է Հայաստանի տարածքների մի մասի օկուպացիային, մահ և տառապանք պատճառելով քաղաքացիական բնակչությանը և հասցնելով զգալի ավերածություններ։ Վարչապետն ընդգծել է, որ հաստատված զինադադարը դեռևս վերջ չի դրել Հայաստանի այլ տարածքների նկատմամբ այս երկրի նկարտումներին։ Նա նշել է, որ Հայաստանն ակնկալում է, որ միջազգային հանրությունն իր արդար գնահատականը կտա այսօր մեր երկրում տիրող իրավիճակին, դատապարտելով հայկական տարածքի որոշ հատվածների օկուպացիան և կպահանջի ադրբեջանական ուժերի վերադարձը նախկին դիրքեր։ Վերջինս նշել է նաև, որ Հայաստանն իր հերթին հաստատակամորեն հանձնարու է նպաստել Ադրբեջանի հետ խաղաղության հասնելու պայմանագրի գործընթացին, նաև ապահովել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Փաշինյանը նկատել է նաև ֆրանսերենի մասին ընդունվելի քրճակագրի կարևորությունը, որը կդառնա նշանակալի փաստաթուղթ ֆրանսերենի վերաբերյալ, արձանագրելով ֆրանկոֆոն բոլոր երկրները շահկապելու վերջինիս դերը։ Հայաստանը ուղեկցել և սատարել է գլխավոր քարտուղարին այդ բարեփոխումների իրականացման հարցում և ողջունելի է, որ մեր կազմակերպությունը այժմ աշխատում է վերահաստատված և նոր ռազմավարական շրջանակներում իրականացվող ֆրանկոֆոնիայի հիմնարար առաջնահերթությունների վրա հիմնված ճանապարհային քարտեզի իրականացման ուղղությամբ։ Հայաստանը համոզված է, որ հայտարարված այս համընդհանուր ձգտումը թույլ կտա ապահովել ֆրանկոֆոնիայի ճանաչելիությունը միջազգային մակարդակով, նաև նրա արժեքների և գաղափարների տարածումը, որոնց իմ երկիրը շարունակում է խորապես հավատարիմ լինել։ Վարչապետն իր եզրափակիչ խոսքում երախտիկի խոսք է հղել գլխավոր քարտուղարին և հանձնել ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի նախագահությունը Թունիսի նախագահին, մաղթելով ամենայն հաջողություն։ Նարնե Ղուկասյան, Free News, Ազատ Լուրեր։